խորոված սող տեղերի փոխարեն, այդ բանջարեղենը կարող է հրաշքներ գործել։ Դուք անշուշտ լսել եք գլուխ սոխի օգտակար հատկությունների մասին։ Սովորաբար խոսում են հում բանջարեղենի օգտակարության մասին, և շատերը սխալմամբ ենթադրում են, որ սոխի օգտակար հատկությունները նվազում են ջերմային մշակման դեպքում։ Բայց դա այդպես չէ։ Սոխը խորովելու դեպքում գոլորշիանում են միայն եթերային յուղերը, իսկ բուժիչ հատկություններն ավելանում են։ Խորոված սոխը շատ առավելություններ ունի հումի նկատմամբ։ Այն քաղցրությունը ձեռք բերում և տհաճ հոտ չի թողնում։ Ընդհանուր կանոններ. Սոխը 15-ից 30 րոպե խորովեք կճեպով 100-ից 150 աստիճան ջերմաստիճան ապահովող ջեռոցում կամ վառարանում։ Սոխի կեսը կերեք առավոտյան քաղցած վիճակում, մյուս կեսը երեկոյան քնելուց 2-3 ժամ առաջ։ Կարելի է խորոված սոխն օգտագործել որպես խավարտ ձկան կամ մսի հետ։ Ինչ օգտակար հատկություններ ունի խորոված սոխը։ Օգտակար է հատկապես շաքարային դիաբետով տառապող անձանց համար։ Այն նվազեցնում և կարգավորում է գլյուկոզայի մակարդակը, ակտիվացնում է ենթաստամուկսային գեղձի աշխատանքը և ինսուլինի արտադրությունը։ Խորոված սոխը նաև երկաթե պարունակում, որն անհրաժեշտ է մարմնի բոլոր համակարգերի և օրգանների կանոնավոր աշխատանքն ապահովելու համար։ Օգտակար է թոքաբորբի և բրոնխիտի դեպքում։ Համարվում է անվնաս միջոց և մեծահասակների և երեխաների համար։ Խորոված սոխը բարձրացնում է արյան մակարդելիությունը։ Ինֆարկտից և ինսուլտից հետո խորհուրդ է տրվում խորոված սոխ օգտագործել ամեն օր։ Այն օգնում է մաքրել անոթները և ազատվել աթերոսկլերոտիկ վահանիկներից։ Սոխն օգնում է կարգավորել արյան ճնշումը, նաև թեթևացնել միգրենի ցավերը։ Խորոված սոխը կարելի է ոչ միայն ուտել, այլև օգտագործել որպես քսուկ։ Սոխի խյուսը կապեք խոցի կամ վերքի վրա առողջացման գործընթացն արագացնելու համար։ Խորոված սոխով կոմպրեսը հակաբակտերիալ լավ միջոց է, դրանով կարելի է բուժել նաև թութքը։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ, աղբյուր lifter.com.ua, հարկմանությունը Gala TV AM-ի։